artık. Robuzuma gayosa gelem sta tagum ish Nikol ish man ish kan provokatsiya noch kan nena vobshom aset lasen tasun havastik amarta etsin zeli men dia gelem sta drets ara bisin chetone mara ish gene gats e khandal tudak ekele khandate kharabalak para kututune kara aisor korrektutune par hatkapes martakan tgherkin voch meke mi havelor kal chani Ոչ մեկի մոտ մի հատ նույնիսկ մեխի կտոր չպետք լինի։ Չմոռանանք, որ ոստիկաններն էլ մեր ընկերներն են, մեզանից էլ հավասար դժվար տղեր են։ Մի հատ ավելորդ քայլ իրանց կողմից չի լինելու։ Ախում ես։ Չի լինելու եթե ախում։ Արհամարի։ Ռազմական ոստիկանության տղեր են նույնը, այդ բառը քաշի իրանք են ընկերել։ Ես սրփապիր դստեր ոչ Չի դնելու։ Մենք դուլ չեն տալու։ Նրանից բացի ոչ մեկի առաջ մեր քնթիր չունեն։ Ոչ մեկի հետ բացարձակապես, այսօր ազգուն իր առավին ևս պետք է միատարանան։ Պետք է միասնականան։ Ես էլ մեկի մատը չեմ։ Ես էլ փորձել եմ այնտեղ էլ պատասխանը տալ։ Այդտեղ էլ լրիվ իմ երեխեքն են։ Իմնել են, իմնել են։ Բոլորի, ձեր բոլորի են։ Ես էլ ամեն ընկերացի հետ ես ընկել եմ։ Մեր բոլորը ամեն մոր հետ ու հոր հետ մղկտացել եմ։ Ես բեկ-բեկված մարմինի 31 տարի քրքրվել եմ։ Որ այս օրը չտեսնենք, բայց տեսանք ազգուն։ Ինչ է արա։ Արա ծապտար ու դեղեցի ծապ։ Այդ բարձի չեմ ուզում որ Նիկոլը գա իրան ծերը Ո՞վ չի ուզում արա Քրիստոսը ուզում է Ծնողներ